Ցենտրալուր մաս Սարջևնո կոմիսիա մարնեուլի Սարջևնո ուլքիս ոտստա մեխութետա որմոզդա մեջույդմետե Սարջևնո ուբնեբի շետեգ էբի գաղուկմա։ Ուշեն գամուկ պեղանդա վիդեո մասալա, ռոմլիս մեդիա սաշոլեպվիտ գարձոլեպիս շեմդեք, մարնե ուլիս ոլքմա սակութարի ինիտիատիվիտ դայից ու ամպակտեպտան դակավշիրապիտ մոգուլևա, դա կանկարգուլևա մարնե ուլիս որի ուբնիս ոտստամեխութե Մարնեուլշի արջևնեպիս գաղալբեպաստան դագավշիրեպիտ նացիոնալուրի մոձրավովա ախալ դետալեպս է սավրոպս։ Սուրապ ճապարիձ է Մարնեուլիս սավոլքո կոմիսի իսմիեր գուշին գամիտ կամոցեմուլի գանկարգուլեպիս ասլ սավրցելեպս Արգատա ուծի է։ Մեղեջ միջիրոս ուզդամ է որ է Մարնեուլիս Սաղոլքո Սարարչենո կոմիսիս կանկարգուլեբա, այս արի գուշին ծաղամոս կամոցեմուլի կանկարգուլեբա, ռոմելից գավոս Սաղոլքո կոմիսիամ, ռոմելից իզախիս ռոմ ադգենց հատոն մահասանիձեմ, դա էխոց է բոդա տելեպոնշիրով էս ասլի արմիիտանով, դախի է գադահագդեղ ու իթոմ ես դատք էս գանկարգուլիպա չույն արգամոգությամ իտոր միրեկ ավենդը մեհունի բերով ոջախ սամոմից խույտ ավենում։ Ճապարի ձիսույետ կմինտ Մարնեուլշի արջևնեպի շետեգեպի արա որուբանձ է առամետ տոտալ ուրատ գաղալբդա, դամաս ձիուդոս պեդերացիս ոպիլի վիցե պրեզիդենտի դա նացիոնալուրի մոզրովիս ոպիլի ծևրի, դամաս նավերիանի խեմծգանելուբդա, Մաս պիրատատ կաղոդա մոբիլիզելուլի սխատասխով սունդեր ջրուպովի սադամիանիվի ու կանոնոտ ին կոպեպոդա Մարնեուլի Սաղոլքո կոմիսիս շիգնի չենոպաշի դա իրադատ ախործելև դա զեց ոլաս ռոգործ կոմիսիս Մարնեուլիս ոտստա մեորե Սարջևնո ոլքիս, որմոզդա մետորմետը դա ոտստա մեխութե Սարջևնո ուբանձի արսեպուլի դարգոյովիսը դա խմեպիս կաղալբեպիս շեսախեպ ինպորմացիա նացիոնալուրմա մոձրավոբամ գուշինաց կավրցելա, գիգի ուգուլավամ գանացխադարում թավի Կարդուլի ոցնեպիս գեներալուրիմ դիվանիկ ախըկ ալածի ամ ինպորմացիաս ու արգոպս տամբոպս, ռոմ նազիմ ալիևիս նատեսավի ճաբրայել յուսուբովի նացիոնալուրի մոձրավոբիս ծևրիա դա առակ ուալիցիս, թումցա Սակրեբուլոս վեպգերծ Սակրեպուլոս ձևրի գաղթա նացիոնալուրի մոձրավոբիս գան, մագրան որիատաս տորմեից մեծ դեկեմբրի դան արիս Մարնեուլիս մունիցիտեպիս Սակրեպուլոս պրակցիա կարտոլի ոցնեպիս ձևրի։ Անու ես արիս տիպի ուրի գագզելիպա իմ ադամիանևիս Մարնեուլշի գանվիտարեպուլ մովլենեպս շինական սակմետա սամինիստրոյի ձիեպս, ամիս շեսախեպ Ալեկսանդրե Ճիկայիձեմ գանացխադա։ Համուզիևը դավուկունելի դայիցխով գուշինվի, ջեր ծինասար գամուզիևի շետիգևս է լապարակին ադրևի արիս, դավիրուդութ շետիգևս գամուզիևս, դա շետիգ ուղախսենտ որապես դետավուլատ։ Մարնեուլշի գամովլենելի պակտեպիս գարդա նացիոնալուրի մոձրավոբա սխվա դարգոյովեպս է ծավումրովս, նուղզար ծիկլավուրի իմ որի ակտիվիստիս կատավի սուպլեպա սիտխովս, ռոմելտաց միսիտ կմիտ Մարնեուլշի դարգոյովա աղմուաչինես Սարջևնո ուբանձի մոնխտարի խուլիգնոբիս պակցը դակավեբուլիա սամի պիրի,
Орипири детоплис цароши Руставелис кучазе гамит салко саарчуно комиссии шенобаши им дрос мивидер осяци камом чел тахмебис датус процедура мим динаре обта. Мацада салко комиссии стаиреб шори цармо ишо уртир чела параке бара ченобис гарит гагзелда. Бралдебулема салко комиссии стаиреб ситку ери холо. Мешуде саарчуно убни супро ситку ерда пизикури шеурацопа мияканэ. Шемдеки шемтхови садгилидан миималны. Камо дзеба чгупура чаданин хулиганобис пакза мим динаре обс. Агншнули пиреби дакавебулеби ариан. Хорнабуджис комиссии стаждобаре Петре Мамулашулма Татова Убани, ак манамде цайго хелмоуцерели окми сарчевно комиссияши дедоплис цароси рата ик даэзустебина саболо ციფრები. Мас ам данашаузе цаасрес националური მოძრაობის ბიუროს უფროსმა ოჩიაშვილმა და პარტიის თავმჯდომარის ძმამ ბაღაშვილმა. Амის შემდეგ полициям дааკავა ჩვენი ეს ორი აქტივისტი მას წარუდგინეს ჯგუფური ხულიგნობის ბრალდება მიუხედავად იმისა რომ პირზე აშკარა ჩანს რომ არავით არის შეხლა შემოხლა იქ არ ყოფილა ამიტომ ერთიანი ნაციონალური მოძრაობა ითხოვს უდანაშაულო ხალხის გათავისუფლებას და პირიქით გამყალბებლების დაჟას ხმის მიცემისა და ბიულეტენების დათვლის პროცესში გამოვლენილ დარღვევებზე არასამთავრობო ორგანიზაციების წარმომადგენლები საუბრობენ. Დამკვირვებლების მიერ აღრიცხულ საჩივრებს ცენტრალური საარჩევნო კომისია განიხილავს.